Նոյեմբերի 15-ից ձմեռային անվադողերով երթևեկելը պարտադիր պահանջ է։ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարությունից են տեղեկացնում։ Նոյեմբերի 15-ից մարտի 31-ը ներառյալ, առանց համապատասխան ձմեռային անվադողերի տրանսպորտային միջոցների շահագործումը կարգելվի։ Մասնավորապես, տրանսպորտային միջոցի շահագործումը կարգելվի, եթե թեթև մարդատար ավտոմոբիլների և մինչև 3,5 տոննա թույլատրելի առավելագույն զանգված ունեցող բեռնատար ավտոմոբիլների վրա տեղադրված չեն ձմեռային անվադողեր, սառցակալած կամ ձյունածածկ ճանապարհային պայմաններում շահագործման համար նախատեսված ձմեռային անվադողերի նախշանկարի մնացորդային բարձրությունը նշված ճանապարհային պայմաններում երթևեկության ժամանակ 4 մմ և դրանից պակաս է։ Նախատեսված պահանջների խախտման համար գործում են վարչական պատասխանատվության միջոցներ։ Ներքին գործերի նախարարության առաջնահերթություններից է քաղաքացիների կյանքի և առողջության համար անվտանգ միջավայրի ձևավորումը։ Երթևեկության հարգելի մասնակիցներ, ներքին գործերի նախարարությունը հորդորում է պահպանել երթևեկության անվտանգության կանոնները, ձեռք բերել ձմեռային անվադողեր թույլատրելի պահպանաշերտով, ցուցադրել գիտակից, իրավահարգ ու օրինապահ վարքագիծ, նշված է հայտարարությունում։